Հայաստանի Եվրոպական կուսակցություն, Տիգրան Խզմալյան, նախագահ. Արգելի հանձնաժողովի նախագահ, արգելի դեսպաններ, գործընկերներ, տիկնայք և պարոնայք. Հայաստանի Եվրոպական կուսակցության անունից ուրախ եմ ողջունել Հայաստանի վեկտորի փոփոխությունը, որը առարկել այլևս հնարավոր չէ։ Մենք երջանիկ ենք, որ մեր քաղաքական ծրագիրը դառնում է պետական քաղաքականություն։ Մենք պետք է գիտակցենք նաև ոչ միայն մեր հասարակության համար, այլ նաև ողջ աշխարհի և հատկապես տարածաշրջանի համար այս գործընթացների կարևորությունը։ Այնինչ վերջի տարիներին անվանում էին հարավային Կովկաս, մեր աչքի առաջ դառնում է հարավ-արևելյան Եվրոպա, և Հայաստանը այդ հարավ-արևելյան Եվրոպայի հարավ-արևելյան սահմանն է։ Քաղաքակրթական, քաղաքական, տնտեսական և այլն։ Ես կուզեի կուսակցության անունից անել երեք առաջարկ։ Վերջերս ժողովրդավարական ուժերի և հասարակական կազմակերպությունների ավագին ես արել եմ այդ առաջարկները, բայց տարինակ կերպով հանրային հեռուստատեսության, հանրային ռադիո և արմենպրեսի զեկույցներից այդ հանդիպման մասին մեր առաջարկները և իմ ելույթները կտրած էին, այդպես որ ստիպված եմ կրկնել սա օգտագործելով այս առիթը։ Մենք համոզված ենք, որ զուգահեռ կառավարության գործողությունների հետ երկրում պետք է անցկացվի համազգային հանրակվե, որպիսի Հայաստանի ևրոինտեգրումը չլինի մեկ-երկու մարդկանց մեկ քաղաքական ուժի որոշումը, այլ դառնա համազգային որոշում, մի որոշում, որի պատասխանատվությունը կրում է հասարակությունը, որպեսզի այդ որոշումը և այդ փոփոխությունները լինեն ստանան օրինական հիմք և լինեն այսուհետ անդառնալի, անբեկանելի, ավելի ճիշտ։ Բնականաբար հանրակվեն դա աշխատանք է, դա ժամանակ է, դա պահանջում է մեր բոլորիս համատեղ ջանքերը, նրա համար անհրաժեշտ է, և այստեղ ես միանում եմ Տիկին Ադամյանի և մեր գործընկերների գաղափարին, որ այո, անհրաժեշտ է ստեղծել հավենային դեպս ևրոինտեգրման հանձնաժողով կամ նախարարություն, ինչպես կհամարվի ճիշտ, բայց դա մի աշխատանք է, որը պետք է տարվի։ Մեր կարծիքները, որոնք մինչև հիմա համարվում են մարգինալ, այսուհետ պետք է լսելի և հասկանալի, ընկալելի լինեն մեր հասարակության համար։ Եվ ոչ միայն անվտանգության պատճառով, այլ նաև քաղաքակրթական, մշակութային, մեր ազգային ինքնության պահպանման առումով։ Այդ առումով ևս մի առաջարկ, մենք համարում ենք, որ անհրաժեշտ է, ինչպես մայրաքաղաքում, այդպես էլ բոլոր մարզկենտրոններում ստեղծել եվրոպական տների մի ամբողջ ցանց, որոնք դառնալու են քաղաքական կրթության և ինքնակրթության, բիզնես կենտրոններ, ժամանցային, ուսումնական, լեզվի ուսանելու կենտրոններ, որպիսի ևրոինտեգրումը վերացական գաղափարից դառնա առօրյա աշխատանք, որը մենք կատարելու ենք մեր երկրում։ Եվ վերջինը, ես վստահ եմ, որ այս ամենիչի արդյունքում, այս գործընթացի տրամաբանական արգասիք արդյունքը պետք է լինի
Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետև մտնել Եվրոպա այսպիսի խորհրդարանով մեր խորին համոզմամբ անթույլատրելի է, անտրամաբանական է և անհեթեթ։ Հայաստանը Եվրոպա է և վերջ։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։